Խոշոր եղջերավոր անասունների գողության վերաբերյալ հաղորդումը ոստիկանության Թալինի բաժնում ստացվել էր 2019 թվականի դեկտեմբերի 14-ին։ Արագածոտնի մարզի Արագածավան գյուղի բնակիչը հայտնել էր, որ գիշերը իր գոմից գողացել են 12 ցուլ, պատճառելով 6 միլիոն դրամի վնաս։ Մեկնել էր բաժնի օպերատիվ խումբը ձեռնարկել անհրաժեշտ միջոցառումներ։ Պարզեր, որ կատարվածը մեկ հոգու գործ չէր, հանցավոր խմբի մեջ էլ տեղանքին քաջածանոթ մարդ էր եղել։ Վարկածը մշակվեց, սակայն արագ արդյունքի հասնել չհաջողվեց։ Հարուցվեց քրեական գործինչի շրջանակներում շարունակվեցին բացահայտման միջոցառումները։ Հետևողականությունն ի վերջո արդյունք տվեց և նախկինում առաջ քաշած վարկածը հաստատվեց ամբողջությամբ։ Թալինի քրեական հետախույզներն օրերս ստացան օպերատիվ տեղեկություն, թե ովքեր են կատարել գողությունը։ 5 հոգի էին, 4-ը տուժած, անասնապահի համագյուղացի, 1-ը նոր հաճնի բնակիչ։ Արագածավանի բնակիչներից 1-ը ներկայացվել է Թալինի քնչական բաժին, որտեղ տվել է խոստովանական ցուցմունք։ Նախաքննությունը շարունակվում է։ Մարտի 17-ից 19-ը ոստիկանության բազումի բաժնի ծառայողներն անձնական ունեցվածքի գողության 3 դեպք բացահայտեցին։ Քրեական հետախույզները Վանաձորի Երևանյան, Խճուղուց, Իսահակյան և Սուխումիի փողոցներից գողություններ կատարելու կասկածանքով բերման ենթարկեցին 3 տղամարդու, որոնցից մեկը 60, մյուսը 32, երրորդը 59 տարեկան։ Պարզվել է, որ մարտի 12-ին 60-ամյա տղամարդը Վանաձորի Քարքարոտ կոչվող թաղամասում կայանված մի ավտոմեքենայից գողացել է լուսարձակ։ 32-ամյա տղամարդը Զորավար Անդրանիկի փողոցի շենքերից մեկի շքամուտքից գործիքներ էր գողացել և գողոնը թաքցրել ավտոտնակում։ Երրորդը, որ 59 տարեկան է, մարտի 18-ին օգտվելով ծանոթի բացակայությունից նրա տնակից գողացել էր էլեկտրական պտուտակահան։ Բերման ենթարկված տղամարդիկ տվել են խոստովանական բացատրություններ, 3 դեպքերով էլ գողոնը հայտնաբերվել է, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Վայոց Ձորի մարզային վարչության, Եղեգնաձորի և Վայքի բաժինների ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 6-րդ վաշտի, ինչպես և ռազմական ոստիկանության տարածքային ստորաբաժանման ծառայողները Եղեգնաձորի և Վայքի բաժինների սպասարկման տարածքում իրականացրել են ուժեղացված ծառայություն հանցագործությունների և իրավախախտումների կանխման ու բացահայտման նպատակով։ Միջոցառման ընթացքում ստուգվել են մի քանի տասնյակ տրանսպորտային միջոցներ, հայտնաբերվել են ատրճանակներ, դանակներ, մահակներ և այլն։ Բացահայտվել են նաև ապօրինի թմրաշրջանառության դեպքեր, հայտնաբերվել մարիխուանայի նմանվող տարբեր քաշերով զանգվածներով փաթեթներ և նմանատիպ զանգվածներով կաթուցիչներ։ Ճանապարհային երթևեկության տարբեր կանոնների խախտումների փաստերով կազմվել է 2 տասնյակից ավելի արձանագրություն։ Արաբկիրի ոստիկաններն ամենօրեն պայքարում թմրամոլության դեմ, բայց արդյունավետության առումով հատկապես աչքի ընկավ մարտի 16-ը։ Այդ օրը բացահայտվեց ապօրինի թմրաշրջանառության 6 դեպք։ Բաժնի քրեական հետախուզության, համայնքային ոստիկանության ու անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքների ծառայողները, իրացնելով համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում ստացված հավաստի տվյալները, Արաբկիր վարչական շրջանի տարբեր հատվածներից բաժին բերման ենթարկեցին տարբեր Վայքի տղամարդկանց, բոլորն էլ Երևանի բնակիչ։ Նրանց խուզարկություններով հայտնաբերվեցին տարբեր քաշերով մեթամֆետամինի նմանվող բյուրեղանման և մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգվածներ։ Մարիխուանայի կապակցությամբ բերման ենթարկվածները հայտնել են, որ պատրաստել են վայրաջ կանեպից, իսկ մեթամֆետամինի կապակցությամբ հայտնել են, որ ձեռք են բերել Տելեգրամի միջոցով։ Բոլոր դեպքերով էլ նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են, ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարն էլ շարունակվում է։ Մարտի 17-ին ոստիկանության Էրեբունու բաժնի ծառայողներն ապօրինի թմրաշրջանառության հերթական դեպքը բացահայտեցին։ Ժամը 18-ի սահմաններում քրեական հետախույզները Տիգրան Մեծի Պողոտայից թմրամիջոց պահելու, օգտագործելու և իրացնելու կասկածանքով բերման ենթարկեցին Երևանի Բաղրամյան փողոցի 2 բնակչի, մեկը 22, մյուսը 28 տարեկան։ Նրանց անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց դեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ և մարիխուանայի նմանվող զանգվածներով 44 փաթեթ։ Նրանց հայտնածով հայտնաբերվածը թմրամիջոց նյութեր։ Ավելի ուշ պարզվեց, որ թմրամիջոցը ձեռք են բերել Տելեգրամի միջոցով և գումարի դիմաց դնում են մայրաքաղաքի տարբեր վայրերում։ Բերման ենթարկված երիտասարդները մատնանշել են, թե որ փողոցներում են դրել փաթեթները։ Զննությամբ նշված վայրերից հայտնաբերվել է 17 փաթեթ թմրամիջոց։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։
Ոստիկանության Սիսիանի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Շենաթաղ գյուղի 57-ամյա մի բնակիչ ապօրինի թմրանյութ է պատրաստում, պահում և օգտագործում։ Մարտի 22-ին ժամը 17-ի սահմաններում նրա տանը տնամերձ հողամասում և կից շինություններում կատարված զննությամբ Գոմի պատուհանագոգից ու պատերի արանքից հայտնաբերվեցին մարիխուանայի նմանվող չորացված մանրացված զանգվածներով 4 փաթեթ ընդհանուր 58 գրամից ավելի քաշով։ Ըստ 57-ամյա տղամարդու հայտնաբերված մարիխուանան պատրաստել էր 2020 թվականի ամռանը տնամերձ հողամասում իր աճեցրած կանեփի թփերից։ Հայտնաբերվածն արգրավվել է, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է խարդախության հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության քանաքեր Զեյթունի կամ մոտակա բաժին, կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է գողության հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին, կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Մարտի 22-ի վաղ առավոտյան Պարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկաններն ապօրինի թմրամիջոց սպահելու, օգտագործելու և իրացնելու կասկածանքով Ադոնցի փողոցից ոստիկանության Արաբկիրի բաժին բերման են ենթարկել օտարերկրացի 24-ամյա մի երիտասարդի։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է 17 գրամից ավելի ընդհանուր քաշով մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգվածով 7 փաթեթ։ Բացատրությամբ տղամարդը հայտնել է, որ մարիխուանան ձեռքեր բերել համացանցի միջոցով և պատրաստվում էր գումարի մած փաթեթները դնել տարբեր վայրերում։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտարարում է Պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ոստիկանության կրթահամալիրում ուսուցման համար միասնական ընդունելություն մրցույթ։ Ընդունելության համար կարող են դիմել ինչպես ոստիկանության ծառայողները, այնպես էլ առնվազն միջնակարգ ընդհանուր կրթություն ունեցող Հայաստանի Հանրապետության 18-ից մինչև 35 տարեկանային քաղաքացիները, որոնք իրենց անձնական հատկանիշներով, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտական ությունները։ Ոստիկանության ծառայող չհանդիսացող անձանց ընդունելությունն իրականացվում է նախնական մասնագիտական կրթական ծրագրով, ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով պետական պատվերի շրջանակներում անվճար։ Նախնական մասնագիտական կրթական ծրագրով սովորողները ոստիկանությունում ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 3-րդ հոդվածի 1-ին մասի համաձայն համարվում են ոստիկանության ծառայողներ, և նրանք ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են վարձատրություն Հայաստանում նվազագույն ամսական աշխատավարձի չափով։ Ոստիկանության ծառայողների մրցույթն իրականացվում է լրացուցիչ կրթական ծրագրով, ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով անվճար։ Լրացուցիչ կրթական ծրագրով սովորող ծառայողները ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են ուսման նպատակով գործուղված ոստիկանության ծառայողների համար օրենքով սահմանված աշխատավարձ։ Ուսուցման տևողությունը 5 ամիս է։ Շրջանավարտներին շնորվում են ոստիկանության կոչումներ, և նրանք նշանակվում են Հայաստանի ոստիկանության Պարեկային ծառայության պաշտոններում։ Ծառայության վայրերը՝ Տավուշի, Արագածոտնի, Կոտայքի, Գեղարքունիքի մարզերը։ Դիմողների փաստաթղթերն ընդունվում են Հայաստանի ոստիկանության կրթահամալիրում քաղաք Երևան, Ծովակալի Սակովի պողոտա 29, սույն թվականի փետրվարի 28-ից մինչև ապրիլի 15-ը ներառյալ, բացի շաբաթ և կիրակի օրերից՝ ժամը 9-ից 13-ը և 14-ից 16-ը։ Ոստիկանության ծառայողները մրցույթին մասնակցելու համար զեկուցակները պետք է ներկայացնեն սույն թվականի փետրվարի 28-ից մինչև ապրիլի 15-ը ներառյալ։ Ընդունելության համար պահանջվող փաստաթղթերի ցանկի, ընդունելության և մրցույթի պայմանների մասին մանրամասն տեղեկությունների համար կարող եք այցելել ոստիկանության կրթահամալիրի պաշտոնական կայք www.edupolis.am կամ զանգարել հետևյալ հեռախոսահամարներով 010-7780-33 ոստիկանության կրթահամալիր, 011-5849-79 ոստիկանության կադրային քաղաքականության վարչություն և 010-5940-12 արդարադատության նախարարություն։